Օրվա գլխավոր կադրը Կիևի կենտրոնում տանկն անցնում է մեքենայի վրայով, որն անսպասելի է հայտնվում նրա դիմաց։ Օգնության հասած բնակիչներն ամբողջությամբ ճզմված մեքենայից դուրս են հանում վարորդին, նա բարեբախտաբար ողջ է մնացել։ Կարլովկայում մասնավոր 34 տուն է ավերվել, 10 բազմաբնակարան շենք։ Քաղաքի դպրոցի տնօրենը պատմել է, որ ուկրաինական զինուժը հրետակոծել է կրթօջախը, ինչի հետևանքով 2 ուսուցիչ է զոհվել։ Ուկրաինական զինուժը հարվածել է դպրոցին, զոհվել են մեր լավագույն ուսուցիչները, այս հանցագործության հեղինակները պետք է պատժվեն։ Դոնեցկում տոչկա ու հրթիռն ընկել է տարեց բնակիչներից մեկի այգում։ Հաղորդագրության մեջ նշվում է, որ հրթիռն արձակել է Ուկրաինայի զինուժը։ Հարվածը հավանաբար ուղված է եղել մասնավոր տնից 400 մետրի վրա գտնվող նավթաբազային։ Փառք Աստծո, ոչ ոք չի տուժել։ Կիևի բնակիչները գիշերել են ապաստարանի վերածված մետրոյում, ու հենց այդտեղ էլ ուրբաթ երեկոյան երեխա է ծնվել, աղջիկ, որին անվանել են Միա։ Ծննդաբերող կնոջն օգնության են հասել ոստիկանները, նրանք են օգնել ընդունել ծնունդը, հետո նորածնին մոր հետ տեղափոխել են հիվանդանոց։ Ուկրաինայի տարբեր քաղաքներում ռմբակոծվել են նաև մանկական հիվանդանոցներ։ Շաքե Ղազարյան, ժամ լրատվական։